Գործք Արաքելոց, գլուխ 21-րդ, Պողոսի ճանապարհորդությունը դեպի Երուսաղեմ։ Եվ երբ մենք նրանցից բաժանվեցինք ու նաև ելանք, ուղիղ դիմացը գնալով եկանք Կով հաջորդ օրը, Հրոդոն, այնտեղից էլ Պատարա։ Այնտեղ գտնելով մի նավ, որ Փյունիկե էր գնում, բարձրացանք ու գնացինք։ Երբ Կիպրոսը երևաց, այն թողեցինք ձախ կողմը, նավարկեցինք դեպի Ասորիկ և իջանք Տյուրոս, քանի որ նավն այնտեղ իր բեռներն էր թափելու։ Եվ գտնելով աշակերտներին, 7 օր այնտեղ մնացինք։ Նրանք Սուրբ Հոգու միջոցով Պողոսին ասում էին, որ Երուսաղեմ չբարձրանա։ Եվ երբ մենք այդ օրերը անցկացրինք, ելանք գնացինք։ Նրանք բոլորը կանանց և որդիների հետ միասին մինչև քաղաքից դուրս մեզ ճանապարհ դրեցին և ծովեզրին ծնկի գալով աղոթեցինք։ Ապա միմյանց հրաժեշտ տալով մենք նաև ելանք, իսկ նրանք վերադարձան իրենց տեղերը։ Եվ մեր նավարկությունը շարունակելով Տյուրոսից հասանք Պտողեմայիդա ու եղբայրներին ողջույն տալուց հետո մեկ օր նրանց մոտ մնացինք։ Հաջորդ օրը այնտեղից դուրս գալով եկանք Կեսարիա և մտնելով տունը Փիլիպոս ավետարանչի, որ 7 սարկավակներից մեկն էր, օթևանեցինք նրա մոտ։ Նա ուներ 4 կույս աղջիկներ, որոնք մարգարեուհիներ էին։ Եվ երբ շատ օրեր մենք այնտեղ մնացինք, Հրեաստանից Ագապոս անունով մի մարգարե իջավ։ Եվ մեզ մոտ գալով վերցրեց Պողոսի գոտին, կապեց ինքն իր ոտքերն ու ձեռքերը և ասաց. «Այսպես է ասում Սուրբ Հոգին. այն մարդուն, որի գոտին է այս, հրեաները նրան այսպես պիտի կապեն Երուսաղեմում և հանձնեն հեթանոսների ձեռքը»։ Երբ այս լսեցինք, մենք և այնտեղ գտնվողները աղաչեցինք, որ նա Երուսաղեմ չբարձրանա։ Այն ժամանակ Պողոսը պատասխանեց ու ասաց. «Ինչ եք անում, ինչու եք լաց լինում և իմ սիրտն էլ ճմլում, ես Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար Երուսաղեմում ոչ միայն կապվելու, այլև մեռնելու պատրաստ եմ»։ Եվ երբ նա չանցած լրեցինք, ասացինք «Տիրոջ կամքը թող լինի»։ Այդ օրերից հետո պատրաստվեցինք և Երուսաղեմ բարձրացանք։ Մեզ հետ եկան նաև կեսարացի մի քանի աշակերտներ, որոնք մեզ տանում էին Կիպրացի ոմն Մնասոնի մոտ, որը նախապես աշակերտ էր և որի տանը օթևանելու էինք։ Պողոսի այցը Հակոբոսին։ Եվ երբ մենք Երուսաղեմ մտանք, եղբայրները մեզ խնդրությամբ ընդունեցին։ Հաջորդ օրը Պողոսը մեզ հետ Հակոբոսի մոտ մտավ։ Եկան և բոլոր երեցները, ողջունելով նրանց, նա մի առ մի պատմեց այն բաները, որ Աստված նրա ծառայության միջոցով արեց հեթանոսների մեջ։ Եվ նրանք լսելով փառավորում էին Աստծուն ու նրան ասում. «Տեսնում ես, եղբայր, հազարավոր հավատացյալ հրեաներ կան, և բոլորն էլ նախանձախնդիր են օրենքին. Բայց քո մասին իրազեկ եղան, թե հեթանոսների մեջ գտնվող բոլոր հրյաներին ուսուցանում ես հրաժարվել Մովսեսի օրենքից. ասում ես, որ նրանք իրենց որդիներին չթլպատեն և կրոնի ավանդություններին համաձայն չգնան. Արդ, ինչ պետք է լինի? Հաստատապես կլսեն, որ եկել ես, ուրեմն արա այն, ինչ քեզ ասում ենք. Մեզ մոտ կան 4 ուխտադիր մարդիկ. Նրանց քեզ հետ առ, և նրանց հետ միասին մաքրվիր, և նրանց ծախսը քո վրա վերցրու, որ իրենց գլուխները ածիլեն. այսպես ամենքը իմացան, որ քեզ վերաբերող այն բաները, որոնց մասին իրազեկ են եղել, ոչինչ են, և ընդհակառակն, դու էլ համաձայն ես օրենքը պահելու»։ Գալով հավատացյալ հեթանոսներին, մենք ուղարկել ենք մեր որոշումը, որ այդպիսի բաներ չպահեն նրանք, այլ միայն զգուշանան կուրքերին մատուցված զոհերից և արյունից և խեղդամաղ արված կենդանուց և պոռնկությունից։
Այն ժամանակ Պողոսը իր հետ վերցրեց այդ մարդկանց և հաջորդ օրը նրանց հետ մաքրվելուց հետո տաճար մտավ հայտնելու մաքրման օրերի ավարտի մասին, որից հետո նրանցից յուրաքանչյուրի համար զոհ մատուցվեց։ Պողոսի ձերբակալությունը տաճարում։ Սակայն, երբ յոթ նորեկը կատարելու մոտ էին, ասիացի հրեաները նրան տաճարի մեջ տեսնելով, նրա շորջը հավաքեցին ամբողջ ամբոխը և ձեռքները նրա վրա դնելով աղաղակում էին. «Ով իսրայելացիներ, օգնեցեք, այս մարդն է, որ հակառակ ժողովրդի և օրենքի ու այս սրբավայրի ամենուր ամենքին ուսուցանում է, մինչև իսկ հեթանոսներին տաճար մտցրեց և այս սուրբ տեղը պղծեց»։ Ըստ որում առաջուց նրա հետ քաղաքում տեսել էին Տրոփիմոս եփեսացուն և կարծում էին, թե Պողոսը նրան տաճար մտցրեց։ Ամբողջ քաղաքը շարժվեց և ժողովուրդը խրնվեց, բռնելով Պողոսին, քարշ տվեցին տաճարից դուրս և իսկույն դռները փակվեցին։ Նրան ուզում էին սպանել։ Գնդի հազարապետին լուր հասավ, թե ամբողջ Երուսաղեմը հուզման մեջ է։ Սա իսկույն զինվորներ և հարյուրապետներ առնելով իր հետ շարժվեց նրանց վրա։ Եվ նրանք տեսնելով հազարապետին ու զինվորներին, դադարեցին Պողոսին ծեծելուց։ Այն ժամանակ հազարապետը մոտենալով բռնեց նրան ու հրամայեց նրան կապել կրկնակի շղթաներով և հարցնում էր, թե ով է և ինչ է արել։ Ամբոխի մեջ այլևայլ մարդիկ նրա մասին այլ բաներ էին աղաղակում։ Երբ նա ամբոխի աղմկի պատճառով ստուգությունը չկարողացավ իմանալ, հրամայեց նրան զորանոց տանել։ Երբ աստիճաններին հասավ, այնպես եղավ, որ ամբոխի բռնության պատճառով զինվորները նրան բարձրացնեն և տանեն, քանի որ ժողովրդի բազմությունը ետևից էր գնում, աղաղակելով մահ դրան։ Պողոսի ինքնապաշտպանությունը։ Եվ մինչ Պողոսը զորանոց էր մտնելու, հազարապետին ասաց, «Կարելի է ինձ խոսել քեզ հետ»։ Եվ նա ասաց, «Հունարեն գիտես, չլինի թե դու ես այն եգիպտացին, որ սրանից օրեր առաջ ապստամբեցիր և անապատ հանեցիր 4000 սուսերավոր մարդկանց»։ Պողոսն ասաց, «Ես հրեա մարդ եմ, կիլիկեցիների տարսոն քաղաքից, ոչ աննշան քաղաքի քաղաքացի. Աղաչում եմ քեզ, ինձ հրաման տուր, որ իմ խոսքն ուղղեմ այդ ժողովրդին»։ Եվ երբ նա հրաման տվեց, Պողոսը աստիճանների վրա կանգնած, ձեռքը շարժեց դեպի ժողովուրդը, երբ կատարյալ լռություն տիրեց, սկսեց խոսել եբրայեցերեն լեզվով և ասաց.